sabah kalksa etkisi bana değil mi? Bak bu sana ne şart mı dedik ki bu patelaz mı sıksıyla akıla garıcı mı yerler? Baş patelaz mı sıksıyla hima ya sosma? Yeter da him kontrolün bu orhana da mı dedi bu adam becani iş kanıtsında da akıla garıcı mı? Ben garıcı patelaz mı sıksıyla da yine maşta patelaz mı maksimum posta. Bu da bir de patelaz mı dedik ki ara arnavazın aynı hayat aralıcısında bu yerden Avrupa'ya. Դրանից առաջ եղել էր ՕԹԿԱՊ-ում եւ այսպես ասեն եվրազական միությունում։ Դրանից հետո պատերազմ սկսել խախտել զինադադարի ռեժիմը Ադրբեջանի համար կարող է լինել կործանարար։ Այսինքն եթե հիմա մենք փաստի առաջ ենք կանգնած, որ վերանայվել է 21 թվականին դեռևս 1921 թվականին ընդգրկված ռուս-թուրքական պայմանագիրը Ղարաբաղի, Վերնային Ղարաբաղի հարցում, Արցախի հարցում, դա վերանայվել է։ Ուղիղ 70 տարի հետո պատերազմի հետևանքով, Ադրբեջանի սկսած պատերազմի հետևանքով, այդ պայմանագրի այդ հատվածը, Արցախի հատվածը վերանայվեց, որովհետև դա ռուս-թուրքական, ադրբեջանա-հայկական ձևաչափից դուրս եկավ, դարձավ միջազգային պրոբլեմ, այսինքն Մինսկի խումբ Մինսկի խումբ ձևավորելը նշանակում է, որ այն պայմանագրերը, որի հիմա վրա այդ Կաբյուրոյի որոշում, Միկոյանի որոշում, Ձերժինսկու, Ստալինի բոլոր որոշումները չեղյալ համարվեցին եւ սկսվեց նոր ձևաչափ, Հելսինկյան ակտիվ ձևաչափը։ Այսինքն բոլոր վիճելի տարածքների լուծման ձևաչափը Հելսինկիում դրված է, դա սահմանների անձեռնմխելիությունն է, ժողովրդների հավասարության եւ ինքնորոշման իրավունքը բռնության սպառնալիքի արգելում է։ Այսինքն մտավ դրա տակ։ Դա կործանարար է, Ադրբեջանը շատ ավելի խելացի կլիներ, եթե վարվեր հենց այդ սկզբունքով, այսինքն պատերազմ չհրավեր Հայաստանի հետ։ Ես կարծում եմ, որ նույն բանաձևը աշխատի նաեւ հիմա, Նախճեվանի հարձակվելը։ Ես կարծում եմ, որ հենց որ պատերազմը սկսվեց, Ադրբեջանը կորցնի Նախճեվանը, որտեղ ռազմական պոտենցիալը Ադրբեջանի բավարար չէ 2-3 պատերազմ հաղթելու համար, Հայաստանը կհաղթի այս պատերազմը իր բաշխակիցների հետ օգնության շնորհիվ։ Ես համաձայնվելու հիմնական այդ հիմքերի հետ, ասեմ ինչ կարող է ևս զսպանակ լինի, դա արդեն վերին Աստիճանի պրագմատիկ դաշտում, դա կոչվում է BP, British Petroleum։ Այսինքն այնքան, ինչքան որ British Petroleum ունի այնտեղ շահեր, որոնք որ հավասարազոր են մեր Բրիտանիայի ազգային շահերի, մենք կարող ենք ասել, որ դա զսպանակներից մեկն է, որը կարող է պահել։ Բայց քանի որ հաշվի առնելով, ինչպես որ ասվեց արդեն, այն տրամաբանությունից շատ հեռու և մինչև անգամ առողջ մտածելակերպից շատ հեռու այն ինչ որ տեղի է ունենում այսօր ադրբեջանական վերնախավում, կարելի է հստակեցնել, ինչքան էլ մենք ինչ ասում ենք, որ փորձերը խոցելու մի որևէ ուղղությամբ, որևէ շատ մարդկային առումով անգնահատելի, բայց ռազմական առումով չնչի ինչ որ գործողություններ անել, Ադրբեջանը կարող է դա անել։ Արդյոք Հայաստանը այդ ժամանակ հետևի այն խորհուրդներին, որոնք տալիս են հիմնականում ռազմական փորձագետները, որ պետք է հասցվի ասիմետրիկ հարված հենց այն վայրին, որտեղ չի սպասվում, որովհետև տվյալ դեպքում այն ինչ որ մենք Նախճեվան ենք ասում, դա Ադրբեջանի վերջին կարծես թե փորձերից մեկն է ուղղակի ներքաշել Հայաստանը այդ հակամարտության մեջ, որպես ուղղակի Հայաստան, ոչ թե Արցախի շուրջ, ինչը միջազգային հանրության մեջ շատ չի դիտարկվելու որպես նորություն, պարզապես որպես շարունակություն։ Քիչ է Հայաստանը ուղղել եղել է այն մի սահմաններում, հիմա այլ հայտնվել է այստեղ որպես ագրեսոր։ Հույսը Ադրբեջանի դա է, ներգրավելով Հայաստանին ինչ-ինչ ձևերով Նախճեվանի սահմանով ուղիղ հակամարտության մեջ, ուզում է ստեղծել Հայաստանի պատկերը որպես ամբողջական, մի ագրեսոր պետություն, որը բոլոր ուղղություններով փորձում է խոցել Ադրբեջանը։
կարելի է դրան վերջ դնել, թե ոչ, ես ողջունում եմ վարչապետի վերջին ասացները Բրյուսելում, որ ակնկալվում է բոլոր դեպքերում ավելի հստակ արձագանք եվրոպական առնվազն հաստատությունների կողմից, կամ պետք է հասկանանք, թե ինչ է տեղի ունենում, կամ մնացածը ուղղակի կոմպլիմենտի նման բան է Հայաստանի հանդեպ, դա բավականին պարզ հնչեց։ Կլինի փոփոխություն այդքան արագ, ես ինքս չեմ կարծում։ Այս միակ մի ծանցնենք հաջորդ հարցին, առաջին ասելուց